Ինձ թվում է, այս այն ամեն ինչ, ինչ որ տեղի է ունենում հիմա մեր հետ, եւ այն կորուստները, որ մենք կրել ենք, էլի, պետք է անհետևանք չանցնի։ Ի վերջո, ի վերջո, այս կորուստները պետք է մեր մոտ սրեն այն գիտակցությունը, որ մենք ընդհանրապես ասած սրան այս մեր հարևանների ձեռը վտանգված տեսակ ենք դառել։ Եւ վտանգված տեսակը կարող է իրեն վերարտադրել եւ կայունացնել եւ զարգացնել մենակ այն դեպքում, եթե այդ վտանգի գիտակցությունը իր մոտ շատ հստակ է եւ ինքը հակաթույն է մշակում այդ վտանգի համար։ Հրեաները երկար ժամանակ եղել են վտանգված տեսակ գետոներում ապրող, պարբերաբար ջարդերի ենթարկվող, պարբերաբար արտաքսումների ենթադրվող եւ այլն, մինչեւ այդ կուլմինացիա եղավ հոլոքոստի միջոցով, չէ՞։ Դրանից հետո հրեաները մի շատ պարզ բան ունեն, որ ասում են never again, այսինքն էլ երբեք չի կրկնվելու։ Էլ զոհ չենք։ Էլ մեր հետ երբեք չի կրկնվելու։ Հիմա ժամանակն է եկել մեզ հայերիս ասել never again։